Սարքը մեզ սլակով ցույց է տալիս մալուխի վայրը, հիմա մի քիչ աճ, ահա, արդեն մենք մալուխի վրա ենք։ Միջև 6 մետր խորությամբ տեղակայված մալուխների հայտնաբերման, դրանց ուղեգծերը որոշելու համար բահ ու քլունգ այլևս անհրաժեշտ չի լինի։ Փորձագիտական կենտրոնի այս նոր սարքի շնորհիվ այժմ հնարավոր է վարկյանների ընթացքում հայտնաբերել ներքին էլեկտրական ցանցերը։ Նախկինում դա անհամեմատ երկար գործընթաց էր։ Նախկինում լաբորատոր պայմաններում էր որոշվում, այսինքն հիմնարկել հնարավորություն չուներ ինքը որոշելու։ Սարքի շնորհիվ մենք արդեն սեփական տարածքներում հողակտորներում ցանկացած վայրում, եթե խնդիր է առաջանում կոմունիկացիաները որոշելու, այս սարքի միջոցով մենք կոմունիկացիաները պարզում ենք։ Ակետից բեկետ էլեկտրալարեր հասցնելը համեմատաբար հեշտ գործ է, սակայն երկար ժամանակ խնդիր էր սահմանված և թույլատրելի չափանիշների պահպանումը։ Կենտրոնի այս նոր սարքի շնորհիվ այժմ հնարավոր է ստուգել արտաքին և ներքին հողանցման ամբողջ գործընթացը սկզբից մինչև վերջ։ Նախկինում սարքի տեղադրման միացման համար ագին ժամանակա ծախսվել, հնարավորություններ չի եղել որոշ հատվածներում նման աշխատանքներ իրականացնելու, այս սարքի միջոցով մենք ցանկացած վայրում կարող ենք ու շատ արագ։ Սարքի աշխատանքին տեղում նաև մենք ծանոթացանք։ Ընդհանրապես մի քանի րոպեում սարքը ցույց տվեց տվյալ վայրում առկա հողանցման պարամետրերը։ Արդեն չափում ենք իրականացրեցինք։ Հողանցումը կատարված է նորմերին համապատասխան, ոչ մի խնդիր չունենք։ Չափումներից հետո, եթե արձանագրվում է, որ օհմերի խախտում կա, այսինքն մինչև 4 օհմը գերազանցում է, այդ դեպքում մենք արձանագրություն ենք կազմում ու անպայման դա փորձագնության մեջ ներառում ենք, որ նշված հողանցումը կատարված է խախտումներով, չի ապահովում իրան նշված նորմերը։ Արտակարգ իրավիճակների համար ևս կենտրոնը նոր սարքավորում է ձեռք բերել։ Նախկինում, երբ հրդեհների փլուզումների ժամանակ անհրաժեշտություն էր առաջանում հասկանալ շինությունների ներքին էլեկտրական ցանցի սխեման, դրա համար անհրաժեշտ տեխնիկա չկար։ Նոր սարքը անհամեմատ հեշտացնում է մասնագետների գործը։ Հիմա նշված սենյակի 100 դոլարը հոսանքը սնվում է այս ապահովիչից, մեզ ազդանշայնով արդեն տալիս է։ Այս դեպքում սրանից հետո մենք կարող ենք լրիվ ուղեգիծը որոշել պատի ներսում 100 դոլարով ինչ ուղեգծով են հասնում սենյակ ու արդեն մեր աշխատանքներն իրականացնենք։ Այս սարքի միջոցով նաև կարող ենք որոշենք, եթե վնասված 100 դոլարեր կան, վնասված 100 դոլարերի տեղերը։ Նման փորձակնությունների համար դիմում են ինչպես իրավապահ մարմինները քրեական գործերի բացահայտման ժամանակ, այնպես էլ քաղաքացիները իրենց սեփականություններում անհրաժեշտ ուղումների համար։ Քրիստինե Թորոսյան, Արման Թովմասյան, Նուրեր,